Լարու մարզի ջիլիզա համայնքն ունի 120 բնակիչ և 40 տնտեսություն։ Համայնքում խնդիրները շատ են։ Թեև է գյուղացու կյանքը քիչ թե շատ, բարեկեցիկ դարձնելու համայնքապետը դժվարացավ ասել։ Ջիլիզայում գլխավոր խնդիրը կապված է հայ վրացական անցակետի բացման հետ։ Այսպես բոլոր համայնքները մեր համայնքն էլ ունի, բայց այսօր ամենակարևոր խնդիրը հայ վրացական սահմանում անցակետի բացման խնդիրն է։ Ինչքան էլ որ տարօրինակ է, համայնքում չկա ոռոգման ցանց ու երբևէ չի էլ եղել։ Ինչն էլ իր բացասական ազդեցությունն է ունենում հողագործությամբ զբաղվելու վրա։ Գյուղը գազաֆիկացված չէ։ Համայնքի ղեկավարի խոսքով բնական վառելիքի առկայությունը գյուղում անհրաժեշտ է, սակայն համայնքը ֆինանսապես ի վիճակի չէ հարցին լուծում տալ։ Կա լուսավորության խնդիր։ Ջիլիզայում չկա նախակրթարան։ 3.5 միլիոն դրամ բյուջե ունեցող համայնքը սեփական միջոցներով խնդիրներին լուծում տալ չի կարող։ Անի Հարությունյան, Մոլորակ։